Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր երեկոյան աշխատանքային փակ հանդիպում է ունենալու պաշտպանության նախարարությունում, այս մասին տեղեկացրել է վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը։ Այսօր ժամը 2-ին կառավարությունն արտահերթ նիստ կանցկացնի, օրակարգի մասին դեռ ոչինչ չի հայտնվում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հետաձգել է ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ Մամվել Գրիգորյանի գործով միջանկյալ միջոց ձեռնարկելու հարցի քննությունը, այդ մասին տեղեկացնում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցչական պաշտոնական կայքէջը։ Մարտի 22-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանից ստացված գրությամբ Հայաստանի կառավարությունը տեղեկացվել է, որ մարտի 12-ին Մամվել Գրիգորյանի փաստաբանը դիմելով Եվրոպական դատարան խնդրել է, որ վերջինս դատարանի կանոնակարգի 39-րդ կանոնի համաձայն միջանկյալ միջոց ձեռնարկի պարտավորեցնելով Հայաստանի իշխանություններին Մամվել Գրիգորյանին անհապաղ տեղափոխել քաղաքացիական հիվանդանոց համապատասխան բժիշկ մասնագետների հսկողության տակ, ինչպես նաև վերջինիս անհապաղ տեղափոխել Ֆրանսիայի Հանրապետությունում գտնվող իր կողմից մատնանշված բուժ հաստատություն հետագա ստուգման և բուժման նպատակով։ Ներկայումս Եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչը ձեռնարկում է համապատասխան քայլեր նշված տեղեկատվությունը հավաքագրելու, Հայաստանի կառավարության դիրքորոշումը ձևավորելու և սահմանված ժամկետում Եվրոպական դատարան ներկայացնելու համար։ Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանին կանչել են հատուկ քնչական ծառայություն, այդ մասին Ազատությանը փոխանցել է Շիրխանյանը, նշելով, որ կանչել են ոչ թե հարցաքննության, այլ հարց ուղղելու։ Հիշեցնենք, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ուղված բաց նամակում Վահան Շիրխանյանը մասնավորապես ներկայացրել է հոկտեմբերի 27-ին վերաբերող մանրամասներ և մեղադրել է Քոչարյանին 1998 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները կեղծելու համար։ Մարտի 22-ին հատուկ քնչական ծառայությունը հայտարարեց, որ նյութեր են նախապատրաստում 1998 թվականի նախագահական ընտրությունները կեղծելու դրվագով։ Չեմ հարցաքննել, կանչել են, բայց ասել են, մենք կարող ենք ձեր հայտարարությունը ընդունել որպես վճռագործության մասին հայտարարություն։ Ասել են, այո, կարող եք ընդունել։ Այլ հարցեր չեն տվել։ Չէ։ Կիրակնորյա վերլուծական ծրագրի հյուրը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Հանրանիկ Քոչարյանն էր։ Հրաշ Թամրազյանի հետ զրույցում նա անդրադարձել է նաև Վահան Շիրխանյանի երկրորդ նախագահին ուղված բաց նամակին, որտեղ Շիրխանյանը նաև նշում է, որ այդ ժամանակ ազգային անվտանգության նախարարի տեղակալ Գորիկ Հակոբյանը իրեն, Գագիկ Ջոհանգիրյանին և Ռոբերտ Քոչարյանին ներկայացրել է մի թղթապանակ ԱԱՀ գործակալ Նայիրի Հունանյանի մասին, սակայն հետագայում այդ թղթապանակը անհետացել է իմիջայլոց։ ԱԱՀ տնօրենը օրեր առաջ ոչ հերքել, ոչ հաստատել այն հանգամանքը, որ Նայիրի Հունանյանը հնարավոր է եղել է ԱԱՀ գործակալ։ Կարծում եմ, որ պարոն Վանեսյանը շատ անկեղծ էր հանձնաժողովի քննարկումների ընթացքում իր թե մեկնաբանություններին, թե հարցերի պատասխանի առումով, իսկ հանձնաժողովից դուրս, երբ որ ինքը պատասխանում էր Նայիրի Հունանյանի գործակալ լինել թե չլինելուն, այդտեղ էլ նույն ձեր լրագրողական, հա, տրամաբանության մեջ ըստ էության ինքը պատասխանեց հստակ այդ հարցի պատասխանին, բայց դրանից առաջ ես ուզում եմ, որպեսզի մենք չմոռանանք, որ այդ հարցին պատասխան տվել էր այն ժամանակվա զինվորական դատախազ Գագիկ Ջանգիրյանը, վերջերս, երբ որ ինքը հաղորդումներից մեկում ինքը ասել էր, որ ինքը տեսել է այդ գործակալական գործը, երբ որ Գորիկ Հակոբյանը բերել ներկայացրել էր դա, ուրեմն, ազգային ժողովի շենքում պարոն Ջանգիրյանին, և այնտեղ էլ ինչ-որ մարդիկ են ներկա եղել։ Այնպես որ այդ գործը նաև ինչ-որ տեղ կարող է և լինի այն նոր հանգամանքը կամ այն բանալին, որը կարող է և առիթ հանդիսանա 27-ի ուղղությամբ սպասվելիք աշխատանքներին ընթացք տալու առումով։ Վաղվանից սկսվում է ազգային ժողովի քառորդյան և այդ քառորդյանին ընդառաջ նաև հանձնաժողովներում նիստեր են անցկացվում։ Տնտեսական հանձնաժողովում մի քանի օրինագիծ է քննարկվում, այդ թվում վիճակախաղերի ոլորտը խստացնող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի վերաբերյալ նախագիծ։ Հանձնաժողովը այժմ լսում է կառավարության 2018 թվականի կատարողականի վերաբերյալ զեկույցը։ Ժամանակ և հաջորդ մեր քննարկումների ժամանակ ուղղակի ընդունենք, որ ինչ որ արվում է, դա կառավարության ներդրումն է, որպեսզի մեր ապագա տնտեսական միջավայրը լինի ավելի գրավիչ և ավելի արդյունավետ, և անպայման չէ, որ արվածը անմիջապես արդյունք ստեղծի։
Այսինքն այդ տեսանկյունից եկեք բնական համարենք, որ զեկույցում կարող են թվեր ներկայացնել տարեկան կտրվածքով, որովհետև եթե անգամ իրենք ներկայացված լինեին կիսամյակային կտրվածքով, դուք իրավունք կունենայիք ասել, որ դրանք որքանով են կապված հենց երկրորդ կիսամյակի ընթացքում կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումների կամ կատարված քայլերի։ Բայց ես կարծում եմ, որ ճիշտ եք այն տեսանկյունից, որ կարելի էր նաև ներկայացնել այդ թվում երկրորդ կիսամյակը, որ հասկացվեր, որ եթե մեկը ուզում է պարզել իր համար երկրորդ կիսամյակի վերաբերյալության իշն առանձին, ապա դա նկատ ատելի լիներ անմիջապես, ոչ թե գնար բացի վիճակագրության տեղեկագիրը ու սկսեր հաշվարկներ անել։ Շնորհակալություն, համաձայն եմ, որ այդ քայլերը լագային ազդեցություն են ունենում ժամանակի մեջ, բայց ամեն դեպքում կան, չգիտեմ, ցուցանիշներ, որոնք զուգահեռ համ կիսամյակային, համ տարեկան կտրվածքով ներկայացումը չեր խանգարի, օրինակ զբոսաշրջությունը։ Ու առավելևս, եթե օրինակ մենք ներկայացնում ենք 2018 թվական 2017-ի համեմատ, կարծում եմ նաև ճիշտ կլիներ միատել նաև թե աճի տեմպը օրինակ արագացել է, թե դանդաղել, որովհետև իրոք ծրագրի արդյունքների մասին պատկերացում կազմելու համար այդ ժամանակային չափանիշները կարևոր են, կան ցուցանիշներ, որտեղ ընդհանրապես ժամանակային որևէ բան չի ներկայացած ու հասկանալի չէ թե աճը որ ժամանակաշրջանում, որ ժամանակահատվածի համեմատա տեղի ունեցել, սա ընդհանրապես դիտարկում է, որը հետագայի համար կարող եք նկատի ունենալ։ Հարցերի համար տնտեսական հանձնաժողովի նիստը դեռ շարունակվում է, իսկ առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նիստը արդեն ավարտվել է։ Ես նշեմ, որ առողջապահության նախարարությունը պետական պատվերի շրջանակներում օրդինատուրա անցնող ուսանողների հետ պայմանագրեր է կնքում, որպեսզի նրանք ուսում ավարտելուց հետո որոշակի ժամկետով աշխատանքի անցնեն մարզերում։ Այս պահին առաջարկում եմ հենց այդ հատվածը դիտել։ Մարզային թափուր այդ տեղեր ուղեգրելու ենք նաև մեր Երևան քաղաքի բժշկական հաստատություններում աշխատող բժիշկներին, որոշակի կարճ ժամկետով, մինչև 3 ամիս ժամկետով, որպեսզի իրենք գնալով մարզ աշխատեն այդ 3 ամիսը և միաժամանակ նաև օնջոմ աշխատանքի վայրում նաև տրեյնինգ իրականացնեն իրենց գոլեգաների համար և միաժամանակ տրամադրեն այդ ծառայությունները։ Ժամանակավոր համալրման համար կա Երևան քաղաքի որոշ կազմակերպությունների մասնագետների, տվյալ կազմակերպության, մարզային կազմակերպության և առողջապահության նախարարության միջև կնքվում է քառակող պայմանագիր, որով տվյալ բժիշկ մասնագետը ուղեգրվում է առավելագույնը 3 ժամկետով մարզային բժշկական կազմակերպություն աշխատանքի, նշված շրջանակներում և պահպանվում է իր հիմնական աշխատանքի վայրում տրվող աշխատավարձը և լրացուցիչ աշխատավարձ է ստանում մարզային կազմակերպություններում, ինչպես նաև միաժամանակ փոխհատուցվում է գործուղման ծախսեր, օրապայիկ, գիշերավարձ և այլն։ Շատ լավ է, որ 3 ամսով կգործուղվեն որոշակի մասնագետներ, համայնքի բնակիչը թող սպասի, ինչ կա որ, բայց երբ որ 5 տարով մենք արդինատուրան ավարտած բժշկականի ուսանողին ուղարկում ենք մարզ, և ինքը այնտեղ 5 տարի փորձ է ձեռք բերելու, հետո նորից վերադառնալու է Երևան, ես էլ ինչ-որ ուրիշ տուրա է դառնում իր համար, և այդտեղ ռիսկեր կան, կարծում եմ, ուրիշ շարժարիտներ պիտի մտածենք, որպեսզի նորմալ բժիշկներին պահենք մարզերում։ Շնորհակալություն։ Մենք ունենք խնդիր, մարզային իշխանությունների հետ բանակցում ենք և քննարկում ենք, թե ինչ այլ գործուն, այլ մեխանիզմեր կարելի է մտածել և խրախուսման այլ մեխանիզմեր, որպեսզի երիտասարդ և ոչ միայն երիտասարդ, այլ ընդհանրապես փորձ ունեցող մասնագետները հետաքրքրված լինեն մարզային հիվանդանոցներում ընդգրկվելու աշխատանքի։ Դա և բնակության պայմանների հետ կապված է, և աշխատավարձի հետ կապված է, և ընդհանրապես մարզային, ուրեմն կյանքի, որոշակի կենցաղային և այլ պայմանների բարելավումը հնարավորություն կտա մեզ ավելի խրախուսիչ փաթեթներ ձևավորելու, նման մասնագետներին գործողելու մարզեր։ Այսօր մեկնարկել է զինված ուժերի ղեկավար կազմի օպերատիվ հավաքը, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի փոխգործակցության շրջանակում հավաքին ներգրաված են նաև Արցախի պաշտպանության բանակի հրամկազմի ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանը հավաքի մասնակիցներին է ներկայացրել Հայաստանի և Արցախի շուրջ անվտանգային միջավայրի հիմնական մարտահրավերները, արտաքին, այդ թվում ռազմական բնույթի սպառնալիքները, տարածաշրջանային շահերի և հակամարտությունների ոլորտում առկա և հավանական զարգացումները, հաղորդում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։
Америкայի մեծ անահանգների արդարադատության նախարար Ուիլյամ Բարը կոնգրեսին հասցեագրված նամակում հայտնել է, որ հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի զեկույցը ոչ արդարացնում, ոչ էլ դատապարտում է նախագահ Դոնալդ Թրամփին։ Միլերը ուսումնասիրում էր 2016 թվականի նախագահական ընտրություններին ռուսների ենթադրյալ միջամտությունը, նպատակ ունենալով պարզել, թե արդյոք Ապորինի գործարք կայացվել է հանրապետական թեկնածու Թրամփի, նրա թիմակիցների և ռուսների հանդիպումների արդյունքում։ Ըստ նախարար Բարի, Մյուլլերի հավաքած ապացույցները բավական չեն արդարադատությունը խոչընդոտելու մեջ նախագահին մեղադրելու համար։ Սպիտակ տունը, արդարադատության նախարարությունը և կոնգրեսը այժմ պետք է որոշեն, թե ինչ ծավալով կարելի է հրապարակել այս զեկույցը։ Հանրապետական և դեմոկրատ մեծ թվով օրենսդիրներ պահանջում են զեկույցը հրապարակել ամբողջությամբ։ Նախագահ Թրամփը զեկույցը անվանել է ամբողջական և վերջնական արդարացում։ Ֆլորիդայից վերադարձին Թրամփը լրագրողների հարցերին միայն մեկ նախադասությամբ է արձագանքել. Ամերիկան երկրագնդի լավագույն վայրն է։ That America is the greatest place on earth. The greatest place on earth. Thank you very much. Thank you. Վենեսուելայի մայրաքաղաք Կարակասում երկու ռուսական ինքնաթիռ է վայրեջք կատարել 100-ի չափ զինվորականներով և 35 տոննա բեռով։ Թե ինչ բեռ են բերել ռուսաստանյան ինքնաթիռները հայտնի չէ։ Պաշտոնապես այս լուրը ոչ Ռուսաստանը, ոչ Վենեսուելան չեն հաստատում։ Այս երկրում դեռ անորոշ վիճակը շարունակվում է, արևմտյան երկրները, որպես Վենեսուելայի նախագահ են ընդունում Խուան Գուայդոին, Ռուսաստանը և Չինաստանը Նիկոլաս Մադուրոին։ Երկու ռազմական տրանսպորտային AN-124 և IL-62 օդանավերը երեք ժամանել են Վենեսուելայի մայրաքաղաք Կարակասի միջազգային օդանավակայանն, այս մասին երեք հայտնել են մի շարք լատինամերիկյան, մասնավորապես El Comercio, Noticiero Digital, Webinformil և Eva Media կայքերը, ինչպես նաև արևմտյան և ռուսական լրատվամիջոցները։ Ռուսական օդանավերը, որ Կարակաս են ժամանել Սիրիայից և Սենեգալից, տեղափոխել են 99 ռուսաստանցի զինվորական, բարձրաստիճան գեներալների, ինչպես նաև 35 տոննա բեռ։ Թե ինչ տիպի բեռ, հայտնի չէ։ Ռուսական զինվորականների մասին հայտնել է վենեսուելացի լրագրող Խավիեր Մայորկան։ Մայկիտո օդանավը ժամանել 99 ռուսաստանցի զինվորական, Ռուսաստանի ցամաքային ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Վասիլի Տանկաշուրովի գլխավորությամբ, նրանց օդանավակայանի նախագահ սրահում դիմավորել է այդ երկրի գործող նախագահ Նիկոլաս Մադուրոյի ադմինիստրացիայի միջազգային կապերի բաժնի ղեկավար փոխ ծովակալ Մարիանի Մատոյը, ինչպես նաև Ռուսաստանի դեսպանության և Վենեսուելայի զինված ուժերի ներկայացուցիչները։ Թվիտերում գրել է վենեսուելացի լրագրողը, ում գրառման վրա հղում են անում միջազգային լրատվամիջոցները։ Այս հայցի նպատակի մասին ոչինչ հայտնի չէ, ինչպես նաև չկա այս տեղեկության պաշտոնական հաստատում, լռում է թե պաշտոնական Մոսկվան, թե պաշտոնական Կարակասը։ Վենեսուելայում բողոքի զանգվածային ակցիաները վերսկսվել են հունվարի վերջին, Նիկոլաս Մադուրոյի կողմից երկրի իշխանության ղեկը երկրորդ անգամ ստանձնելուց անմիջապես հետո։ Վենեսուելայի խորհրդարանը, հիշեցնեմ, հունվարին Խուան Գուայդոին վերջակեց երկրի ժամանակավոր նախագահ, ում աջակցություն են հայտնել Միացյալ Նահանգները, Լատինական Ամերիկայի երկրների և Եվրամիության անդամ երկրների մեծամասնությունը։ Մադուրոյին օրինական նախագահ են համարում Ռուսաստանը, Չինաստանը, Կուբան և Մեքսիկան։ Հունվարին Վենեսուելայում կայացել էին նախագահական ընտրություններ, որոնցում հաղթել է Նիկոլաս Մադուրոն, երկրի խորհրդարանը հրաժարվել է ճանաչել քվեարկության արդյունքները։ Ազգային ժողովի խոսնակ Խուան Գուիդոն հայտարարել է, որ Մադուրոյի իշխանությունը ապօրինի է և ինքն իրեն հռչակել է Վենեսուելայի միջանկյալ նախագահ։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը նախագահական նստավայրում հյուրընկալել է Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավակ Լոնդոնի Արսենալի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանին։ Նախագահի աշխատակազմի Instagram-ի էջում հրապարակվել է մի լուսանկար, որում երևում է, որ Հենրիխ Մխիթարյանը նախագահին նվիրել է Արսենալի իր մարզաշապիկը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 13:00-ին, հետևեք ազատության ուղիղ եթերներին։